Jest tam jest falsa, ale na celu bardzo mówię, ale po to im to nowe na nowy ma celę gdzie sam mam na mail hashtag. Bardzo będę na ulicy Martyna. Jest woda się kosa do cerku. Dura bo ma sam rozumiem na winę skoro. Jest laca po mas woda sars. Woda jest element hof no czuła kasla. Selam ey. Amena vat vahere imkansu vor vor yes shay patkeratsum katena. Vor yesel karay irok et heroesneris mek. U verevits inch ten ay vor nav iratkutyun ay uzum anes vor. Im hokekan ashkharov khangarvats yes kyanq shvatats kyanqis skorus tem ten. U es uzum en navire. Yes hokhi jereri mech orerov mnatsel em im entkeneri. Yes irants mech ay jokatneri mech amena jahelen em. Yes mart em ena hok chi ichel posterits. Բերես մենքի վաղ չի իջնա։ Ես չեմ ուզում նվիրաբերեմ այն ինչը, որ Արյան գնով հոգեկան խնդրով պահել եմ։ Ու ինձ հետ են ուղարկում հետ, ինչի համար։ Ես պատրաստ եմ ոտքեր ունեմ, ձեռք ունեմ, ես չեմ ուզում նվիրաբերեմ ես ամենին։ Ես դեմ եմ ես ամենին։ Ինքներս մենք պահել ենք այն ինչը, որ առաջ ենք եղել։ Ես գիտեմ նրան։ Չեմ եղել ամենօր եկեղեցում։ Աղջկապես լաց եմ եղել։ Հիշելով այն ինչը, որ ես ծեսել եմ, հիշելով ու պատկերացնելով այն, որ կարա հետ չունեմ։ Ես դեմ եմ ես նվիրատվությանը ուղղակի անմարդկային քայլը։ Այն մեր հերոս տղեկը վերևից նայելով ասում են այս նրա համար մենք հերոսը։ Մենք մեր պապերի շարունակությունը պետք է չթողենք բացի։ Ես հպարտ եմ հպարտ, ես ամեն օր առոծում, ես ժպտում եմ հավատում եմ թուլացած մարդը կխում արդը ոչ մի ոչ կայի պատրաշի, ես ինքս ինչ կարդ, իմ ընկերների հիմ հայրենակիցների, որ ժպտան հավատան, որ մարդը առոծում գալու այն պահը, որ մենք Ես Երևանի քաղաքացի եմ։ Արցախում ես եմ, Արցախից հետո ուղղակի գնացել եմ Սյունիքի մարզի շատ ինքը։ Ես ցանկել եմ անպայման ելի եմ ձեզ օգնություն։ Ես ուղղակի մենակ մի բան կանամ ասեմ, թող Աստված օգնի ինձ ամեն ինչ։